Պարոն Կարապետյան, իշխանությունները խոսում են, որ պատրաստ են ընդդիմության հետ կառուցողական դաշտում աշխատել, բայց ելույթները մենք տեսնում ենք այս պայմաններում ինչպես եք պատկերացնում այդ կառուցողական դաշտում աշխատելը իշխանությունների։ Պետք է չմոռանանք, ինչի համար ենք հավաքվել։ Եթե դուք նկատեք իշխանության հայտարարությունները, դրանք հին են, դրանք մասնավորեցված, անհատական, անձնավորված են։ Մեր հայտարարությունները, մեր ուժի ներկայացուցիչների հայտարարությունները, խնդրում եմ մեր հայրենակիցները թող որակական տարբերությունը նայեն։ Մարդիկ խոսում են խնդիրներից, խոսում են օրինակ Հայփոստի բարձրացած սակագնից, խոսում են Հայփոստի էֆեկտիվության կտրուկ աճից, կառավարման համակարգից։ Ինչ ենք մենք տեսնում, ինչն է մեր խնդիրը պարոն Կոնջորյանի թեկնածության հետ, որ կա շահերի բախում։ Ազգային ժողովը նշանակում է կառավարություն, որտեղ աշխատում է նախարարը բարձր տեխնոլոգիաների, որի տակ կա Հայփոստը։ Վերահսկողության մեխանիզմը ազգային ժողովը պետք է վերահսկեր, որ մի կետով 80% չբարձրացնեին սակագինը։ Կան ընկերություններ, որ 10 տարի չեն բարձրացել սակագինը, անգամ թանկացումների այս ժամանակաշրջանում։ Դուք գիտեք, որ ընկերության մասին է խոսքը։ Եթե իշխանության եւ եթե ընդհանրապես օրենսդիր իշխանության ազգային ժողովում որևէ աֆիլիացիա չլիներ այդ ընկերության սեփական այդ ընկերության տնօրենի հետ, այսինքն եթե տնօրենը այդ ընկերության եւ ազգային ժողովի իշխող կուսակցության խմբակցության ղեկավարը իրար հետ կապ չունենային, հարց պետք է առաջանար այդ անձնավորությանը, իհարկե չեմ ուզում, որպես ֆիգուր եմ ասում, թե ինչու է սակագինը բարձրացել, ինչու այդ ժամանակվա ընթացքում որևէ շահույթ չի ստացվել, բաշխվել է 0 դրամ, միակ շահույթը, որ բաշխել են իրանք, Էռնեկյանի աշխատած փողն ա եղել, Էռնեկյանի էկոնոմիան ա եղել, Էռնեկյանի կարող էր բարձր աշխատավարձ տալ, չէր տվել այդ մարդը։ Ու էկոնոմիա արել, խնայել է։ Շահույթներ չի տվել պետությանը, իրենք եկան եւ սկսեցին Պետության հետ համաձայնեցրած, խոսքը իրենք ասեցին, որ պետության հետ համաձայնեցրել են, որ երկար, որ դեռ չբաշխեն։ Մենք ասել ենք, որպես սեփականատեր կարող եք բաշխել, ոչ թե չի տվել, այլ ներկայացրել է։ Ներկայացրել է շահույթը, ասել են, կարող ես վերաներդրում անես։ Դա իր իրավունքն է, բայց հենց դա, պարոն Մակարյան, հեսա պատասխան, հենց դա ապացույցն է, որ էֆեկտիվ չեն կարողանում իրանք կառավարել։ Իրանց ընթացքում չի առաջացել այդ գումարը։ Այն դեպքում, երբ որ այդքան բարձրացրել են սակագինը։ Իսկ այն մարդկանց, ում ես անձամբ ազնիվ խոսք չեմ ճանաչում, անձնական շփում չունեմ, բայց էֆեկտիվությունը մենք տեսել ենք։ Այլ հարց եմ ուզում տալ։ Խոսվում է կառուցողական աշխատանքի մասին, իրար չվիրավորելու, չհայհոյելու, բայց տեսնում եք, օրինակ, Տարոն Չախոյանը երկու օր է այսպես սադրում է, սուր ելույթներ է ունենում, հիշեցնում է ձեր հետ կապված ինչ-որ դրվագներ։ Հիմա դուք պատրաստվում եք սրան նույն ոճով պատասխանել կամ ո՞նց եք արձագանքում ու ո՞նց եք գնահատում Ռուբինյանի առաջարկությունը և իր որոշ թիմակիցների հակառակ պահվածքը։ Կարծում եմ, մեր ժողովուրդը արդեն այդ կոնսենսուսին եկել է, ժամանակի հարց է, որ որոշ գործիչներ դա հասկանան։ Իհարկե, կլինեն խնդրահարույց պահեր, ես էլ եմ տեսնում, որ կլինի խնդրահարույց պահեր, բայց հայկական քաղաքական միտքը, եթե ազնիվ լինենք, այսքան ժամանակ ընդդիմադիր եւ իշխանական հակադրության այսքան ժամանակ չի եղել, որ չունենք մենք օրակարգում չի եղել քաղաքակիրթ հակադրության օրակարգ դեռ։ Այսինքն մեր քաղաքական միտքը նոր է պատասխանում այդ հարցին, թե ինչպես պետք է սուր ընդդիմությունը եւ իշխանությունը, որը էֆեկտիվ չէ մեր կարծիքով, իրար հետ շփվեն առանց մարդկանց հիասթափեցնելու իրենց լեքսիկոնի համար։ Ձեզանից սուր ելույթներ են ակնկալում։ Այդպես եք ուզում աշխատել։ Մեր ժողովուրդը բոլոր մեր այցելությունների ժամանակ ազգային ժողովից երբ հարցրել ենք, ասել են, այդ խոսույթ չի, մեր երեխաներն են նայում, դա մեր երկրի վարքագծային օրինակ չի։ Մենք ուզում ենք մի բանի մասին ենք խոսալու, մնացողը բոլորը անցողիկ է։ Մարդկանց կյանքը փոխելու կետ առ կետ։ Պարոն Կարապետյան, սահմանադրությունից եմ ուզում ձեզ հարցնել, Ադրբեջանից կրկին հայտարարություն է հնչել, որ ազդակներ կան, որ Հայաստանում հանրաքվե կլինի։ Իշխանական պատգամավորը քիչ առաջ հայտարարեց, որ դե քանի որ չկա այդ 2/3-ը, ասաց, որ չեն բացառում, որ ընդդիմության շարքերում էլ գտնվեն պետականամետ, ինչպես ինքը ձևակերպեց, գործիչներ, որ պետության շահերը սպասարկող Ադրբեջանի, այո, որ կգտնվեն պետականամետ գործիչներ Հայաստանում ընդդիմության շարքերում, որոնք կողմ կքվեարկեն սահմանադրությանը։ Իշխան Սաղաթելյանը բացառում է իրենց խմբակցությունից սահմանադրությանը կողմնակից անձինք լինեն։ Ուզում եմ նախ ասել, ձեր ֆրակցիայի դիրքորոշումը հնարավոր է ընթացքում փոխվի, եթե արդեն ամբողջական հիմնավորումները ներկայացվի նոր սահմանադրության։ Եւ երկրորդ հարցը, դուք եթե օրակարգը արդեն առարկայական դառնա, այսինքն նոր սահմանադրության ընդունման շուրջ գործընթացը մեկնարկի, ինչպես եք, եթե իհարկե պայքարելու եք դրա չընդունման դեմ, ինչպես եք պատկերացնում այդ պայքարը, արդյոք կողմ եք, որ լինի ոչի ընդլայնված ճակատ, նաև արտախորհրդարանական ինչ որ գործողություններ, այդ գործընթացը մի փոքր մանրամասն։ Հանրաքվեի, անգամ հանրաքվեի անցկացումը պետք է մեր թույլտվությունը, մեր համաձայնությունը։ Ես չեմ տեսնում, որ այսօրվա առաջարկը Ադրբեջանի դա օրինական առաջարկ է մեր երկրի համար։ Իրենք պետք է չորոշեն մեր երկրի սահմանադրությունը ինչպես լինի։ Մենք պետք է գնում ենք խաղաղության պայմանագրին, պետք է ունենանք խաղաղության պայմանագիր, բայց այդ խաղաղության պայմանագիրը պետք է փակի շատ դռներ, մեր ապագա վտանգների դռները։ Եվ կարող եք վստահ լինել, որ մեր բոլոր քայլերը, քաղաքական քայլերը ունենալու են մի ուղղություն՝ ունենալ խաղաղություն, բայց թույլ չտալ Հայաստանում էթնիկ փոփոխություն։ Այսինքն էթնիկ միատարր պետություն է, որտեղ 90%-ից ավելի հայ բնակչություն, ինչ է կարգավորվում, պարոն Կարապետյան։ 4-5 ամսվա ընթացքում, 4-5 ամսվա ընթացքում այսօր խոսքի ժամանակ նաև մեր իշխանական գործընկերները երևի չէին լսել խոսքերը, իրենց ինչ որ տեղից ուղարկում են, մինչև վերջ չեն նայում։ Բազմաթիվ անգամ հարևան երկրի ղեկավարությունը բազմաթիվ անգամ նշել է, որ իրենք ունեն միտք Հայաստանում փոխել էթնիկ ժողովրդագրական վիճակը։ Դուք չեք տեսնում դա։ Այդ սահմանադրությունից դուք չխոսեցիք, պարոն Կարապետյան։ Մեկնաբանում եմ այնպես, որ իրենք, իրենց երկրի առաջնորդը 4 ամիս առաջ, մի քանի ամիս առաջ, կարող է արդեն անցել է 4 ամիսը, հայտարարել է, որ իրենք ցանկանում են վերադառնալ Հայաստան, իրենց ասելով վերադառնալ, բայց իրենք այստեղ չեն եղել։ Եվ այդ իսկ պատճառով մենք տեսնում ենք, որ այդ մարդկանց ծրագիրը երեկ էլ հայտարարեցի, եթե դուք ուշադիր լինեք, Ադրբեջանի կրթության նախարարը, դասագիրք գրողը, երեխեքին մեծացնում են այդ դասագրքերով։ Ասում է, որ Արևմտյան Ադրբեջանի թեզը մեր ապագա ազգային ինքնագիտակցության մի մասն է լինելու։ Այսինքն Հայաստանում 3 միլիոն ժողովուրդ է ապրում եւ Ադրբեջանը մտադիր է մեր երկրի էթնիկ կազմը փոխել, դուք էլ ակնարկում եք 300 հազար ադրբեջանցիների վերադարձի մասին։ Մենք չենք ակնարկում, մենք ասում ենք, որ իրենք հայտարարում են այդ թեզը։ Դուք մեջբերում եք եւ ասում եք էթնիկ կազմը փոխելու մասին, բայց փակագծերը չեք բացում։ Դուք ակնհայտորեն նկատի ունեք թեզը, որ 300 հազար ադրբեջանցիներ վերադառնալու են Հայաստան։ Բացեմ թեզը, որ իրենք ցանկանալու են Հայաստանում քիչ-քիչ, ինչպես նշել եմ, դա կլինի տարիների ընթացքում, կլինի, կգան ֆինանսական ռեսուրսներով, կսկսեն գնել հողատարածքներ, կսկսեն գնել տներ, մեկին ավել գումար կտան, կսկսեն գնել։ Մենք չունենք օրենք, որը սահմանափակում է իրենց կողմից ստեղծված ընկերությունը ինչքան գույք կարա գնի, ինչքան չէ։ Մեր առաջարկը, ապրեք, դրա համար մի հատ առաջարկ, հակա Սաֆարովյան օրենքը մենք կարողանանք Հայաստանում գործարկենք, ինչ վերաբերում է սահմանադրության հետ կապված, դուք վստահ եղեք, Հայաստանում այնպիսի խաղաղության ենք գնալու, որ հարևան ոչ մի երկիր որևէ ձև Հայաստանի ժողովրդագրական վիճակին, ներքին գործերի խառնվելուն հնարավորություն չի ունենալու։ Սահմանադրության համար ոչի ճակատ է լինելու։ Սկսում է խմբակցության նիստը, ազգային ժողովը պետք է քվեարկի, ազգային ժողովը ընդդիմությունը չի քվեարկի։ Մտափոխվեք եւ կողմ քվեարկողներ։ Ինչին։ Ձեր սա նոր սահմանադրությանը, թե դուք բացառում եք։ Ադրբեջանի, նայեք, կարևոր հարց է։ Ադրբեջանի կողմից առաջարկվող սահմանադրությանը չի լինի մեր կողմից որևէ դրական վերաբերմունք։